Ձայն հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ն շարունակում է աշխատանքը եթերում ռևյու, նմեր ծաղարում այսօր ժյուցելու եմ Երևանի պետական համալսարանի ուսանողական խորթի նախագահ Դավիթ Ափոյանի հետ։ Շնորհակալ եմ Դավիթ, մեջ խրաvæըն ընդունելու համար։ Դավիթ, ես այսօրվա մեր հարցազրույցը բաժանել եմ երկու մասի թեմատիկ առումով։ Առաջին հատվածում կuzեմ խոսենք առասարակ Երևանի պետական համալսարանում ու բարձրագույն կրթական համակարգում տեղի ունեցող զարգացումների մասին, իսկ երկրորդ հատվածում խոսենք արտահերթ քաղաքթանական ընտրություններից հետո ձևավորված ներքաղաղական զարգացումների մասին։ Սկսենք Սամանադրական դատարանի 3-րդ վարույթումից։ Համանդրական դատարանը մարտու իրավունքների պաշտպանի դիմումով կասեցրել է պետական բարձրագույն ուսումնական երեք հաստատությունների հոգաբարձությունների խորհրդերի կազմի փոփոխությունների վերաբերող կառավարության որոշման գործողությունը։ Դավիթ Միփոկը ցանկ են հերոստատիտողների համար ինչ է սա նշանակում, այս կասեցումը, ինչ հետևանքներ կարող է ունենալ եւ ինչի հաջորդելու ծրան։ Շատ լավ, նախ երբ որ ասում է երեք համասարանների համասարանների նաև երաբերվում այդ որոշումը մենք պետք է հաշվենք դրանք այն 3 համասարաններն են որտեղ մինչ օրս գործող իշխանություն իշխանական թիմը չի կարողացել ընտրել իրեն հավատարիմ ռեկտոր։ ու այդ կորցընտացը ձգձգվում ձկ է։ Այսինքն մեկ բառով ասած չի կարողացել ընտարկեսնել բուհը իրենց եւ խնդիրը առաջացնում այդ բուհերի դիմադրություն են ցույց տալիս։ Երևանի պետական համալսարանն է, Մանկավարժական համալսարանն է եւ Նିକա արտեմ Շիրակի պետական համալսարանն է։ Շիրակի պետական համալսարան։ Ուրեմն տեսեք ինչ է։ Նախ եթե մի քիչ խորանանք, որպես իրավիճակը ամբողջությամբ հասկանանք եւ փաստերով արྩնագրենք, թե ինչ է այս կառավարության թիմի ուզածը նրանց ցանկությունը մենք պետքա գանկ հասնենք այնտեղ որ իշխանությունը փորձեց բուհում հրաժարականի հասնել նախոր դեկտորին ես խոսում Երևանի պետական համալսարանի օրինակով պահանջեցին նախոր դեկտորի հրաժարական ու անօրինական հիմքերով միգուցե եւ կար խախտումներ կա, ինչ հարաշավումներ, բայց այդ հարաշավումները պետքա լուծվեն օրենքի համաներով բայց այս իշխանությունները փորձեցին դա դրան հասնել անօրինական ճանապարով ճանապարով ստիպողաբար չհասան բայց վերջում արժում է այնպես տածված որ ռեկտորը դուրս եկա հիշում են կարեմի սիմոնյանի հետ կատարված այո վերաբերվում դրանից հետո սկսվեց արդեն նախապատրաստական աշխատանքները որ ամեն գնով իրենք իրենց մարդկանց նշանակեն բուհում հոկաբարձության խորհուրդը որը որ ներում է ռեկտոր ողկացած 32 անդամից որը որ կարելի է պայմանական բաժանել երկու մասի համասարանակական ներկայացիչներ եւ կառավարության կոմից ներկայացված ներկայացուցիչներ բնական է որ կառավարության ներկայացուցիչները դրանք իրականում կառավարության հանրարակա կատարողներն են այդտեղ mm -hmm. եւ ցանկացած որոշում կայացնելուց առաջ նորթվում են կառավարական նեղ թեմային շահերով այստեղ նույնը չեն կարող ասել համասարանակական ներկայացիչների մասով, որը որ, որ 50+ plus, 50% զբաղված հաստիկ են զբաղեցնում, մաս մանդատ ունեն այդտեղ, իսկ ռեկտորի ընտրության համար անհրաժեշտ է քեսից ավելի քվյարկությունը։ Ու կառավարությունը որոշեց նախ սկզբում օրենքի նախագծի փոփոխությամբ, դերևս մի 4-5 ամիս առաջ, հա, եթե չեմ սխալվում, որոշեց օրենքի նախագիծ փոփոխի օրենքը փոփոխել բարձագույն քրդության մասին օրենքը փոփոխել որով հոկաբարձրների խորհրդի այթամու մասնությունը խախտվում է համասարանակական ներկայացիչները որոնք որ չեն ընտարկվում եւ իշխանության կամակատարները չեն նրանց ներկայացացությունը հոկաբարձրների խորհրդում միջացնել դրա հաշվին մեծացնել կառավարության ներկայացնա այսինքն ավելի հեշտացում է հոկուտ իրենց այո ու քանի որ մեր համանդրությամբ ամրագրված էր որ բույերը պետք է դնեն ինքնավար այդ օրենքի նախագիծը ուղարկվեց համնադրական դատարան, նախագահի միջնորդությամբ, հանրապետության նախագահի միջնորդությամբ եւ կյանքի չկոչվեց։ Դրանից հետո ըստ դรามաբանության, ըստ օրինականության դรามաբանության պետք է կառավարությունը սпасի ոչ թե այդ օրենքի նախագիծը կա քնններ համնադրական, կննվեր համնադրական դատարանը։ Այո, այդ որոշման պետք է սпасի։ Այո, եզրակացություն կա կազմվի ու արդյունքում եթե օրենքը իրավական է, արժանի է կյանքի կոշմանկյանքի ու կոչվի, եթե ոչ, ապա պետք է նոր օրենքը մշակվի, բայց կառավարությունը այդպես չվարվեց, ինչպես շատ հարցերում, և, Փորձեց այդ հարցը լուծել ավելի ցածր մակարդակով, ավելի լոյալ կազմ ունեցող կառավարության որոշմամբ, որը որևէ ընտարեհրական ակտի իրավական կշիռ ունի, ընտարեհրական ակտով կառավարության որոշմամբ փորձեց բուհի հոգաբարձուների խորհրդում ինպերատիվ հրամայական ճեով փոփոխություն իրականացնել եւ խորհրդի կազմը իջացրեց 20 հոգի, որից 13-ը իր ներկայացի ներկայացիչներ եւ միայն 7-ն էр։ Հիմա ժամանա դատարանը կառավարության այս որոշումն է դա։ Այո, հիմա արդեն համատարական դատարանը կասացրեց թույ մտածում ենք համանահդրական դատարանի որոշմանը ես խիստ կասկածում եմ որ կսպասենք այդ որոշմանը որովհետեւ այս ընտասկը ցույց է տալիս որ գործող իշխանական թիմը սпасելու մտադրություն չունի եւ օր առաջ օգոմա իր իր տիրապետում է, ասես ասած, իր ուժը հաստատելու համար։ Ինչ կարող է անի։ Ինչքան մենք ունենք մի օրենսդրական ձևակերպում, որ եթե հիմնադրամը, որը որ համասարան է, իրավական կառկավիճակով հիմնադրամի, հիմնադրամներ եթե տևական որոշ ժամանակ ունեն կառավարման մարմիններ, կարծեմ երկու ամիս է այսինքն ունեն հոգաբարձությունների խորհուրդ եւ մենք իմա ունենք նաեւ ռեկտոր, ընտրված ռեկտոր, եթե չկա այդ մարմինները, ապա արտադատության նախարարը իրավունք ունի ձևավորել իր 3 հոգանոց ցեղ կազմով խորհուրդ կառավարման, այսպես ասած, ժամանակավոր խորհուրդ, որը կվորոշի նաեւ բույի հետակա ճակատիկ, ճակատագիրը ըստուք մինչեւ ռեկտորի նշանակումը։ Սպասում եք որ դրան կգնան։ Այդ արդեն մենք կարծում կար ժամանականց ստակը տեսնենք եւ ուղակի այստեղ մենք պետք է հասկանանք թե ով է դրա մեгаվա այդտեղ մենք մտածում ենք սովորական քաղաքացին, հասարակ քաղաքացին, որ այդ process-ի մեջի նայելով այս իրավիճակին պետք է զուտ հասկանալ թե ինչու է հասել այս իրավիճակին, որ 3 տարի այս իշխանությունը իր բրա վերցնելով կրթության կազմակերպման պատասխանատվությունը բուհում չի կարողացել ոչ միայն հոգաբարձությունների խորհուրդ զևավորել նորմալ, այլև չի կարողացել ռեկտոր նշանակել ընտրել, որը որ ընտունելի որ, որ կդնի եւ իրենց կողմից եւ բուհի ղեկավարության Եմա, կողմից։ Հիմա ինչուին անդրադառնանք։ Ուսանողական խորհրդի լուծարման գործընթաց յուրական մասնաշենքերի օտարման գործընթաց, հարյուրամյակի միջոցառումների տապալում, ռեկտորի ընդրություն ձգձգում եւ սա այս ամենը կատարվում է այն իշխանության օրոք, որի ղեկավարը Նիկոլ Փաշինյանն է 2018-ին հիշում ենք, չէ՞, խոսում էր բուհերի ինքնավարության մասին, ասում էր, որ բոլոր բուհերը պետք է անցնեն 100% ինքնակառավարման, բուհական ղեկավարությունը պիտի ներվի բացառապես ուսանողների դասախոսական կազմի համընդհանուր քվյարկությամբ։ Հիմա այս իշխանության քայլերը դրամագծորեն հակառակն են գալով ձեր ինչուին։ Ինչու, ին, ինչու վերջնական նպատակը ո՞րն է։ Տեսեք, ինչու՞ն པարզ է, որովհետեւ արդեն կարծում եմ, որ ժողովուրդը, մեր հասարակությունը պետք է հասկացած լինի, որ և, գործող կառավարության թիմը ամբողջ աշխարհանցական թիմը Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ ինքը եկել է աշխարհանցական մանիպուլացնելով եւ շարունակում է մանիպուլացնելով իջ աշխարհությունը առաջ տանել կառավարել կառավարել երկիրը Ա, ես խնդրում եմ մեր հերոստադիդողին հա ով որ հիմա մեզ լսում է թող մի փո մտածի կտրվի Նիկոլ Փաշինյանի այդ հեքիաթային Հայաստանից որը որ ինքն է ստեղծում ու ինքը իր մեջ վերելուցիթը Արդյոք Նիկոլ Փաշինյանը անդիմություն է թե իշխանություն։ Արդյոք այս ամենի պատասխանատվությունը իր վրա չի։ Եվ Նիկոլ Փաշինյանը ոչ թե իշխանության գալը, ոչ թե ժողովրդին խոստումներ տալը։ Ինչ խոստումներ է տալիս, ինչեր է պատրաստվում ու իր խոստացածներից ինչն է արել։ Ինչն է փոխվել հասարակության կյանքում։ Աղքերս ամբողջը կա կոտրվում այդ ժողովրդի գլխին, բայց ժողովուրդը հասկանում է նայել ու բավարարվել Նիկոլ Փաշինյանի կրկին ինդեմադիր Նիկոլ Փաշինյանի խոստումներով։ Մենք պետք է հասկանանք, որ այդ մարտը արդեն 3 տարի ինդիմություն չի, ու զեզանից մեկը չի ժողովուրդ։ Եթե դուք նայում եք Նիկոլ Փաշինյանին որպես ծերպես ուժված ու չարճճարված մարդ ու մի հատ նայեք այդ մարտու մինչև իշխանության գալու ու հիմա այդ մարտու պարս պրիմիտիվ օրինակ վերեմ, այ ձերքի ժամացույցը մեննակ, ձեր բնակության հասցե այ տան Էդ մարտը, այլևս նույն Նիկոլ Փաշինյանը չի, էդ մարտը խապելով ձես հիմա իշխան սեփական շանա առաջ տանում։ Նույնի եւ նույն համասարանակապես համասանի պարագայում։ Համասանուն նա ոչ մի են խոստանում էր, որ դու պետք է լինի ինքնակառավարող, նաեւ ինքը նա խոստանում էր, նա պնդում էր, որ սխալ է, որ վարչապետն է նշանակում ձևավորված հոկաբարձուների խորհրդին, հաստատում է վարչապետը։ Նա մեկնաբանում է, որ դա մի յուրահատուկ լծակ է որ քաղաքական ուժը օրվա կազմակերպված քաղաքական ուժը ազեցություն ունենա բուհի նախորդ իշխանությանը շատս ու քննադատում են հենց դրա համար բայց միշտեր ոչ միայն այստեղ իր իշխանության օրոք Ա, բուհի կառավարման վրա իշխանության կառավարության լծակներ ավելացան այլև ամբողջությամբ հաստատում է կառավարությունը կառավարության ղեկավարը հենց ինքը անձամբ ու եթե մենք գնանք մի ք փոքր ավելի խորացված այսպես ասած ուսումնասիրենք լսենք թե ինչեր են նախօստանում եւ ինչ քննադատություններ erasure-ն ախորտ իշխանություն ու մենք կտեսնենք որ ամբողջությամբ իր խոստումների հակառակն են անում նա ոչ ոչ մի այն հակառակն նանում են ավելի խիստ ա սամանապակուն բուհական ինքնավարությունը կամ նախորդ իշխանությունները Ա, խոստումների հետ կապված Դավիթ Այսքարոզարշավի ողջ ընդհաձքում Փաշինյանը խոսեց կրթության որակի մասին, նա խոստանում է կրթական բարեփոխումներ շատ ընդհանուր եւ միայն Փաշինյանը չէ, մյուս քաղաքական ուժերը եւս խոսել են կրթական բարեփոխումների մասին։ Միչև հիմա 3 տարի ելված օրենսդրական փոփոխությունները, ձեզ ինչ են ցույց տալիս, սրանք իսկապես կրթական <body> փוכումներ են նպաստելու են քրթության որակին, թե սրանք ընդամենը խամաճիկ մասնագետներ պատրաստելուն միտված օրենսդրական նախաձեռնություններ են, եւ հետեւապես ինչ նպատակ է ձգտում Փաշինյանը, այսպես խամաճիկներ անընդհատ պատրաստելով նաև քրթական համակարգում։ Գիտեք, թե խամաճիկներ պատրաստելը, դա պատխաբեր է, այսպես ասած ցորձը, որ ինքը ինչ որ մի արժունք է տալիս, բայց թե 1-ի թե մյուսի բարակայեմ այս Նիկոլ Փաշինյանի որևէ արկախակողործողություն այս կառավարության որևէ որոշում որը ազգանյոյի որևէ հաստատատող օրենքից որևէ պատող չի տալիս դա ու՞վը ո՞צא մնա կանդելուն, միայն կանդելուն։ Ու ես ինձ այս 3 տարիների տեսածը թույլ ե տալիս ես զրակասնել որ այս մարտի չեն ձգտում ինչ որ բան կառուցելու։ Նիկոլ Փաշինյանը մի մարտեով դուրս է մնալս այլ համասարանից։ ես ինձ թույլ չեմ տա ասել թե ինչի համար, ես պայց վստահayım համասարանականների մեծամասնություն ճնշող մեծամասնություն գիտի թե ո՞նց է դուրս մնացել համասարանից վուճկերտական, իհարկե կրտական նրա մակարտականը չէ երիկում, ու չի ունեցել այնպես չի որ ունեցել է փայլուն առաջադիմություն, բայց այն պատճառներով որ ինքը դուրս է դուր մնացել համասարանից, դա կարծում եմ որը կգա ժամը կգա, կգա կա կասեն այդ ամենի մասին, ու նա ոնց որ չարածած լինի համասարանի կրտության հանդեպ։ Մի մարդ ով որ գիտնականերին, այսպես ասած, անվանուն միմոսներ, նաև գիտական էլիտայի վրա մորջ չէ։ Գիտական էլիտան, երբ որ մարդը անվանում է միմոսներ, երբ որ քրտական հաստատությունները նրա մտքում կա քրտական հաստատությունների մասնաշենկերով վաճառել ու ինչ որ այլ նպատակներ, այդ մարդը չի կարող խոսել քրտության կազմակերպումից։ Մարդը ով համասարան չի ավարտել ու իր թիմի մեծամասնությունը չառածած այդ համասարանական էլիտայի կի գիտական էլիտայի հանդեպ ու այդ էլիտայի հանդեպ շարոցած մարտը չի կարող ինչ-որ մի դրական քայլ անել, որբիսի բարելավի կրթական մակարդակը։ <ելությու> Ես չեմ ծածարում, որ վրայ ժելոցում։ Ինչու՞ չա նայ։ Գիտեք, ուղակի ի, իմ համար զարմանալինն է, որ մարտիկ չեն տեսնում, ես ինչա կատարվում։ Երբ որ այդ մարտը կանգննում Բեմից նույն այդ նախնտրական ժառանակատվածը, որը որ դուք մեջ պերեցիք։ Մարտը որ կանգննում, ասում է զովացի զովասները պետք է երկընկիս տեսնեն, թե իրենց հառազատներն ինչ կան երջանիկ են, ապրում են երկրում։ Հوسکանու եք ի՞նչ երջանկության մասին է խոսքը։ Նույն այդ խոսքից հետո, երբ որ նա ասաց միմոսների գիտական հարցության անվան էս միմոս, այսին միտքը, որը որ ես մեջբերեցի, դա դա արտասանեց, հա։ Այդ մարտը ի՞նչ է դիրապետում իրավիճակը, ի՞նչ է ծաղրում մեզ բոլորիս։ Կա՞ այս հանրապետությունը մեկը, ով երջանիկ է ապրում։ Եթե երջանիկ է ապրում, ես խիստ կասկածներ ունեմ, որ նա մարդկային դրսևորումներ ունի։ Դավիթ, այստեղ ձեզ պետք է հակադրվեմ։ Արտահերթ քաղաքական ընտրություններն իրենց ցույց տված արդյունքներով ապացուցեցին, որ փաստորեն մեր երկրում կան այո 650.000 մարդ իրենց երջանիկ են համարում։ 650.000 մարդ Դավիթ գնացել եւ զայն է տվել այն իշխանության ղեկավարին, որն իրեն զրկել է Արցախի 75%-ից, որը ստորագրել է կապիտուլացիայի հայտարարություն, որի օրոք գոյացել է նոր Եռաբլուր, որը զրոյացրել է արցախյան առաջին պատերազմում զոհված այն 6000 տղաների արյունը 650.000 մարդ այո հավատացել է Նիկոլ Փաշինյանի խոստացած ապագային ու գնացել ընտրել են նրան։ Ինչո՞ւ ուզում հավատալ, որ այդքան մարդ հավատացել է։ Հավատացել է։ Ուղղակի ես ուզում եմ այդ մարդկանց վարքագիծը որպես մոլորված մարդկանց վարքագիծը որակեմ։ Չեմ ընդնում, որ մարդկանց անվանում են մի խոսքով տարբեր որակներ են տալիս բայց փաստն ունի փաստ որ այո այդքան մարդ կը վիարկել է ու երևի դրա մեղավորությունը այնա որ մենք ա, նու խաղակական թիմերը որոնք որ մասնակցում են որոնց որոնք իրենց վրաստն ազնելին են պատասխանատվությունը որ հասարակության իրականությունը ներկայացնեն չեն դրամադրում ժամանակ այդ մարտքանս այդ քն խոսելու քննարկելու այդ մարտքանս իրականությունը ներկայացնելու այդ մարտիկը լուսում են Նիկոլ Փաշինյանին Նրանց էլ են լուսում คารอซաշավի ընդացքում բոլոր քաղաքական ուժերին հատկացված էր հավասար օր, հա 12 օր բոլորը հավասար քարոզաշավ արեցին։ Ինչն է պատճառը? Եվ տես, մենք խոսում ենք ժողովրդի մասին, հայ ժողովուրդը պատերազմի 44 օրերի ընթացքում ինքը ցույց տվեց մեծ մobilizացիա ու համախմբում հանուն մեկ նպատակի, հանուն հաղթանակի։ Ինչու չկարողացավ հանուն այդ մեկ նպատակի համախմբումը ցույց տալ նաև հիմա քաղաքական մակարդակում։ Գարցեմ <body>նել հայտնի է որ ես ցննտով Երևանիտ չեմ, ես մարզից եմ Շիրակի մարզի արտի քաղաքից եմ, եւ ես երբ տեսնում եմ իմ բնակավայրի մոտ ապրող ճարճարվող այ քաղաքացուն Հայաստանի Հանրապետության այն քաղաքացինով իր օրվա հացը վաստակելու համար օր ու գիշեր արևի տակ ծանր աշխատանքները կատարող հողի աշխատողը այդ մարտը մարտի ամսաժ դժվար է առանձնացնել առաջնային երկրորդական ճիշտը սխալից ու այդ մարտքից վրա շատ հեշտ է գիրառել այն տեխնիկան մանիպուլյատիվ որը որ մշակվել է ուже քիմիկոգմից ոչ միայն Հայաստանում եւ հիմա կիրառում է Նիկոլ Փաշնիрянը։ Այդ մարտիկ կարծում եմ մեղավոր համարել այդ մարտքանս պետք չի։ Այդ մարտիկ չեն հասկանում, թե դե իրական ու միջակայքը չէ։ Ոչ թե չեն հասկանում, այլ նրանք չեն կարող այդքան վերլուծել այստեղ կա շատ բազմատիպ geopolitical աշխարհակաղակական խնդիրներ ու երբ որ այդ մարտը լսում է Նիկոլ Փաշինյանի պրիմիտիվ հակադարձումները ու Նիկոլ այս այդ մարտիկ եթե հիմա ինձ լսում են, ելի կարան մի հատ փորձեն իրաց մեջ վեր լուսեն։ Նիկոլ Փաշինյանը ստեղծում է մի տպավորություն, որ ինքը դերևս անդիմություն է ու այդ ժողովրդից այդ ճարճարվող ժողովրդից մեկն է։ Մինչ իրականում այդպես չի, բայց ցավոք շատի ժողովուրդը դեր անցանում է այդ keypress-ը Նիկոլ Փաշինյանի մոտ էսան գալելով երբ որ մյուս քաղաքական ուժերը փորձում են ավելի կառուցողական ու ռազմավարական ինչ որ ծրագրեր ներկայացնել ժողովրդին ավելի շատ հետաքրքրում է դա ու մարտիկ մյուս քաղաքական ուժերի մեջ տեսնում են Նենչարաշաօխ թիմին որը որ մորիս փոր երկար ժամանակ ազդված են եղել նիկոլ փաշինյանը փորձում է արեստական կեղծ օշադրություն դարձնել չարճարժվող գյուղացու վրա բայց այո էլ է քյուղացին հասկնում բացի այդ ուշադրությունս ուտքերս ճուպիտից որը որ ուղվացել էր վրա իր կյանքում ինչա փոխվել կարծում եմ մարտիկ այդքան խոր չեն խորանում ու ու զուտ պաշինյանի կատարած մանիպուլյատիվ քայլերը իրենց համար իրենց վրա ավելի մեծ ազդեցություն է ունենում ես խորտ կտամ այն քաղաքացին ովքեր դեռ հավատում է Նիկոս Փաշինյանին մի պա ներկայիս երկրի իրավիճակը հասկնա մենք ունենք գործված հայրենիք մենք ունենք մեր գողին կանգնած թուրք մենք ունենք բարձր բարձրացված քենցաղային արբանքների ներ, այդ ամենը դուք եք դուք մենք ենք դուժվելու, հասարակ ժողովուրդն է դուժվելու, հասկանում եք։ Երբ որ կենցաղային ապրանքների սննդամթերքի գինը թանգան, ժողովուրդն է արտագահտելու։ Երբ որ բանակ չկա, ժողովուրդն է որոշ ժամանակաշրջանից կանգնելու դրան առաջ։ Եվ ես կարծում եմ, որ այս ընտրությունների արդյունքներով ժողովուրդը ոչ թե ընտրես Անձին, Նիկոփաշյանին անձին, այլ ցավոք ծրտի ընտրի ճանապարը այն ճանապարը որը որ մեր տանելը դեպի турք հայաստան ցավոկ սրտի ես հույս եմ փայփայում հույս եմ տածում այսպես ասած որ այս հակահայկական ծրագիրը կյանքի չի կոչվի։ Եթե մենք կար ժամանակ հետո մենք դեսնում ենք Հայաստանը բաց զամաններով Թուրքիայի առաջ, ապա դա ուգեսֆելու է Արցախի հանրապետության դա դա ուգեսֆելու է Ադրբեջանի հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչմամբ, որի մեջ մտնում է Արցախի հանրապետությունը, մտնում է այն անկլավային տարածքները, որի մեջ նաև նրանք դեսնում են Քյարկին, դրա մեջ մտնում է նաև այն միջածսկը, որը որոշյունիկներով է ներվելու մեք զրկվել ենք մեր ամբողջ ընտակառուցվածմեից, որը որ մենք ճանապարհ ներն են հա ճանապարներից որոնոք ճապով է այո եւ կար ժամանակած մենք դառնալու ենք այս երկրի վրա այս հողակտորի վրա վարձով ափրո քաղաքացիներ։ Մենք չենք ուննելու տնտեսություն, եթե այս տարածքային տարածքները բացվի, մենք շուտով կանցնեն լինեն տնտեսական կախվածության առաջ։ Աջարիայի օրինակին։ Այո, եթե գիտեք, ես վերջերս շատ էի մտածում, թե մինչև այս խառը իրավիճակներ մտածում եմ, թե ինչը հասար նրան, որ մենք 2000 մենք 1915 թվականից ցեղասպանության առաջ կանգնեցինք։ Այսօր ժողովուրդը չի կարող մի բռունց դառնալ ու պայքարել, բայց հիմա կարծես թե հասկանում եմ, որ երբ որ զեյտունոն կոտորացներ էին անում, զեյտունի կողքի գյուղացին մտածում էր դա ինտունիցի հասել, ինձ ոչինչ բան չի հասնում, բայց հիմա մենք կամած-կամած հասնանք այդ իրավիճակի առաջ, որ եթե Սյունիկի համանային հատվածում Ա, քաշկ գողանում է հային, այն է, ասած, արևանգում է հային։ Երևանի կենտրոնում հագիս սրճում է սրճարանները։ Պետք է այդպեսն է իհարկե։ Հաճոը տլինելո Երևանի կենտրոն ու ոչ Արտաշատին, ոչ Իրակցին, չի պետքա մտածի, որ ինքն դուր չեն հասել, ինքն տուն չեն ասել։ Եթե որ հասնեն ձեր տուն արդեն, դուք չեք կարողանա ոչ մի բան փոխել։ Իսկ կկիսում ես տեսակետը Դավիթ, որ Փաշինյանին ցայն տված քաղաքացիները հիմք են դնելու նաև արտագաղթի մեծ տեմպերի, որովհետև բազմաթիվ են մարտիկ, ապրելու արարելու ստեղծելու իմաստ չեն իմ տեսնում։ իմ Միանշանակ եւ նաեւ դրանից զգտում հենց այս քաղաքական թիմը, ելի կարող է ծեսեն տպավորություն, որ ամեն ինչ վերագրում են այս մարդկանց, բայց տեսեք, եթե եդ սովորական դասախոսը, սովորական գիտնական իրեն այս երկրում mankavarje դպրոցուն դասավանդող իրեն գնահատված չի զգում, կար ժամանակից ինքը դուրս է գալու երկրից, գտննալու է դուրս ու այնտեղ փորձելու է իր ապրոստի միջոցը վաստակել։ Մարտիկուն են համբերություն, չէ՞ վերջի վերջը։ Ու իրոք ժողովուրդ, երբ որ դուք վստ아ում եք այս վոճ կոմպետենտ քաղաքական թիմին դուք դրանով վրընդում եք կոմպետենտներին, պրոֆեսիոնալներին, գիտակներին ու երբ որ դուք կանգնեք մի փաստի առաջ, որ երկրում այլևս որևէ մասնակետ չի մնաց, այդ ժամանակ արդեն դուք խնդիր եք ունենալու և, փոխելու ինչ որ մի բան Ա, արդեն ամեն ջանցալում է լինելու Եस, ես ես վստահ եմ որ մենք շուտ ոդկիկը կկանգնենք շուտ կհասկանանք իրավիճակը ու շուտ կրկին կկարողանանք կառուցել մեր երկիրը բայց ցավոք ծրտի այդ ժամանակ հատվածը մեր օկտին չի աշխատում եւ ի վերած մեր պետականությունը աշխատում Դուք հույս ահիտեցիք, որ մենք շուտ կկարողանանք ոդքի կանգնել, ասել է թե մենք շուտ կկարողանանք նորից լինել ինքնիշխան, բայց ինչպես է պատկերացնում, երբ գլխավոր շտաբի պետ արտակտակցիանն ասում է, այո, Ղեգարքունիքում տեղակայվելու են ռուս խաղապահներ, Սյունիքում տեղակայված են ռուս խաղապահներ, Արցախի անվտանգության երաշխավորն այլևս ոչ թե Հայաստանն է, այլ ռուս խաղապահը։ Մենք ի՞նչ կերպ ենք կարողանալ ու ինքնիշխանություն վերականգնել, վերագտնել ու այն պահպանել ստեղծված իրավիճակում կա շանս կամ եւ դա արդյոք հնարավոր է Փաշինյանի իշխանության օրոք որ մենք լինենք ինքնիշխան Փաշինյանի իշխանության օրոք կարծում եմ որ հնարավոր չի ու առաջի քայլը դա նոր կոնսոլիդացիա ի բերկտնելն է <room> <grab riff> <conceptbrain> <grab> <grab> որը որ կլինի այն մարտը, որի պատրաստ է իր սեփական շահը ստորադասել բազմակի անգամ քան մեր պետական ու ազգային շահը։ ես վստահ եմ, որ դա ծնվում է ու այդ այդ մարտը կա, այդ մարտը լինելու է, այդ մարտը հայտնվելու է։ միգուցե եւ կա, ուղղակի մենք այդ մարտուն չենք տեսնում։ ու գիտեք, ցանկ միշտ, այսպես ասած, ֆիզիկայում օրենք կա, որ f = -f։ Երբ որ ազգը, այսպես ասած, սեղմվում է, ազգը երբ որ ճնշվում է, կարծում եմ այդ միանգամից սպանակիպես միանգամից ալիա ես իմ հույսը դա է ու ես փորձելու եմ պայքարեմ հանուն դրա փորձելու եմ իմ ամբողջ շրջապատով իմ ընկերներով ցկտենք դրան հասնելու ու գիտեք նույնիսկ այն քաղաքացին որը այսօր Նիկո՛լ Փաշինյանն է entrում նա իր հող ու խորքոմ իրեն համարում է սկզբունկային մարտ օրը չի խախփվում, թե պետք է իրականում խախփվում է։ Նա կարծում է, որ ինքը չի խախփվում, ինքը չի դրվում մանիպուլյացիաներին, բայց իրականում ինքը մտնում է այդ մանիպուլյացիաների տակ։ Մանիպուլյացիան ոչ թե ասում են մյուս ուժերը, որոնցով դու նախկինն ես համարում։ Ա, այդ մանիպուլյացիան ստացվում է ձեր ներկայ իշխանության ղեկավարը Նիկոլ Փաշինյանի ղեկին Նիկոլ Փաշինյանն իր ամբողջ թիմով ու եթե դες թվում է դուք որespèce սկզբունքայինությունը եք դերսավորում այո սկզբունքայինությունը կարող է լինել ձեր մոտ բայց պետք է սկզբունքայինությունը ուղղասնեն ու դեպի լավին ոչ թե դեպի վատին դուք եք սկզբունքայինությամ տանում եք դեպի վատին հայաստանը իշխանության տարբեր ներկայացուցիչներ արտահերտ ընտրություններից հետո գրառումները ինչ է անում որ իրենք ծնկի ելեցին կապիտուլյացիա ստորագրած իշխանությունը ում ծ էլիտ են կարծում եմ ծնկի берեց այն մարդկանց ովքեր որ հայնասեր էին ովքեր որ կազմում էին իրենց վոլորդի, մասնագետների խումբը, հա, այսպես ասած, այդ էլիտա բառը գիտեք, որ ոնց ինքը մի քիչ հակակրանք առաջացնող է հիմա դարել հանրության մոտ, որ հանրությունը հասարակության այն մասը, որը որ զբաղվում է իր հանապազորի աշխատանքա հացը վաստակելով, ինքը իրեն առանձնացնում այդ էլիտա կոչվածից, բայց մենք պետք է հասկանանք, որ այդ էլիտան այն ժողովրդից ծervած այն քաղաքացիներն է, որի վրա պատասխանատվության բեռը վերցնում կառուցելու, կառուցելու երկիրը առաջ տանելու իր սեփական անձնականը զոհելով, երբ որ մարտիկ սովորաբար երկրներում մարտիկ որ ինչ որ մի հաստիք են զբաղեցնում նրանք իհարկե ունենում են հնարավորություններ ունենում են հնարավորություն, ունենում են, քար, հնարավորություն շատ արտոնություններից օգտվելու բայց այլ եթե կարողանալու են իրենց թույլտալ թե չէ նորմալ երկրներում այդ մարտիկ երբ որ վերցնում են իրենց պարտականությունները իրենք չեն իրենց թույլ չեն տալիս օգտվելու այդ արտոնություններից եւ դա է կայացած երկրի գաղափարը բայց այս իշխանությունը ոչ միայն օգտվում է այդ կարողություններից այլև իրեն թույլ է տալիս իրեն իրեն հնարավորություն տված ավելի շատ Իրենք տրված է մի X չափով հնարավորություն, բայց ինքը թույլ է տալիս 2 3 X չափով ինեն։ Բայց այդպես չպետք է աննի, պետք է իշխանության ղեկավարը։ Տեսեք, հիմա ես մի հատ հարցնամ, երբ որ մենք դատական համակարգին անվանում են կորումբացված, մենք չներողություն, երբ որ իշխանություն Փաշինյանը անվանում է դատական համակարգին կորումբացված, որովհետև նա չի կատարում իշխանություններ, մի հարց տամ, հա, այն քաղաքացինն ով համարում է հավատում է այդ Նիկոլ Փաշինյանի այդ թեզին։ Ա դատավորի համար ավելի հեշտ չի կատարել իշխանության ցանկությունը եւ ապրի իր համար հանգիստ հանրապետ հայ, Հայաստանում։ Իհարկե ավելի եջտը, ավելի եջտը ասել, հա դուզում եք իրանք կալանքի միշտություն եք թվե, իրանք կալանք ենք ամեն փակում ենք, ինձ ոչինչ բան մի կը պępեք ու ինքը ավելի լավ է իր կյանք կյանքը կյանքը վայելելու, այսպես հասարակություններից mm -hmm. օգտվելու։ Ինչի համար չի անում, մի հատ ինքներդ ձեզ հարց տվեք, ինչի համար չի անում։ Եթե ինքը շարունակի այդպես վարվել, առաջինը քաղաքացինը ժողովուրդն է դժվելու, արդար դատավճիռ կայացնելով Դատարանը դատական համակարգը պաշտպանում է հասարակության իշխանության ապստամբություններից։ Ինչն էլ դուր չի գալիս ծեիցիան իշխանություններին, բայց միևնույն պետք է մենք հասկանանք, որ այդ ареստականն այդ ամեն ինչ ուղճացված։ Եթե դատարանը կալանքի միջնորդություն չի տալիս ու մերժում է դա, եթե դա անօրինական լինի։ Իհը։ Կարճ ժամանակած այդ դատավորին հաստատ իշխանությունը կձերպակալի։ Եթե չի ձերբակալվում, ուրեմն դա ամբողջ օրենքի համաներում է իրականացվում։ Իսկ եթե օրենքի համաներում է իրականացվում, ուրեմն դա բխում է հասարակության ժողովրդի շահից։ Այս գիտակցությունն է, որը նաև պետք է ծերմանել հասարակության։ Այո, իհարկե։ Շնորհակալim Դավիթ։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168 TV-ի եթերում յezրություն է Երևանի պետական համալսարանի ուսանողական խորթի նախագահ Դավիթ Ափոյանի հետ ցտեսություն։